Պետական կառավարման համակարգը հայոց թակավորություններում եւ հանրապետություններում։ Հայկական լեռնաշխարհում առաջին պետական կազմավորումներն ի հայտ են եկել Քրիստոսի ծննդից առաջ 3-րդ հազարամյակից՝ Արատա, Արմանում, Նաիրի, Հայասա, Էթիունի եւ այլն։ Արարատյան ուրարտական պետություն։ Քրիստոսի ծննդից առաջ 860-ից 859 թվականներին ձևավորված Արարատյան ուրարտական պետության գլուխ կանգնած թագավորի նստավայրը Տուշպա հետագայում Վան քաղաքում էր։ Թագավորն օժտված էր ժառանգական եւ անսահմանափակ իշխանությամբ։ Թագավորության կարևորագույն պաշտոնյաներն էին փոխարքաները, մարզերի կառավարիչները, զորքի գերագույն հրամանատարը, մեծ էր նաեւ քրմապետի դերը։ Երվանդունիներ Մեր թվարկությունից առաջ 6-րդ դարի սկզբներին կազմավորված Երևանդունիների թագավորության արքունիքը Արմավիր մայրաքաղաքում էր եւ նման էր հելենիստական մյուս պետությունների արքունիքներին։ Արքունիքում կարևոր դեր ունեին նաեւ զորապետն ու տոհմապետերը։ Երևանդունիների թագավորությունը սկզբում կախյալ էր Աքեմենյաններից, բայց 331-ին Երևանդ III-ը վերականգնեց թագավորության անկախությունը։ Արտաշիսյաններ Քրիստոսից առաջ 189 թվականին հիմնված Արտաշիսյանների հայոց թագավորությունում Արտաշես առաջինի եւ Տիգրան Մեծի օրոք մտցվել է թագավորի անձի պաշտամունքը։ Պետական համակարգում կային թագադիրի, սպարապետի ու հազարապետի գործակալությունները։ Մայրաքաղաքը Արտաշատն էր։ Աղզնիքում Տիգրան Մեծի հիմնադրած Տիգրանակերտ մայրաքաղաքից բացի նույնանուն քաղաքներ հիմնվել էին նաեւ Արցախում, Ուտիքում։ Գողթնում էլ հիմնվել էր Տիգրանավանը։ Եթե Արտաշես առաջինը իրեն համարում էր սոսկ թագավոր, ապա Տիգրան Մեծի դրամների վրա կային 3 տիտղոսներ՝ թագավոր, մեծ թագավոր, արքայից արքա։ Նույն տիտղոսներ ներկրում նրա որդի Արտավազդ II-ը։ Տիգրանի արքունիքում կարևոր դեր էր հատկացված տոհմի կազմվականությանը։ Կային նաև տարբեր բնագավառներ ղեկավարող գործակալություններ՝ հազարապետություն, սպարապետություն, թագադիրի, սենեկապետի պաշտոնները եւ այլն։ Պետության գործառույթների մասին գրավոր տվյալները մշակվում էին արքունի դիվանատանը։ Թագնականակուր էր եզերված մարգարիտներով, կողամասերում արև ու արծիվներ։ Արշակունիներ Հայոց հաջորդ թագավորության արշակունիների նստավայրը սկզբում մինչև 117 թվականը Արտաշատն էր, ապա Վաղարշապատը։ Արքունիքում էր կենտրոնացված երկրի կառավարման ապարատը, բաղկացած գործակալություններից, որոնք գլխավորում էին ավականու առավել ազդեցիկ ներկայացուցիչները։ Արշակունի հայ թագավորները կրում էին մեծ թագավոր կամ թագավոր հայոց մեծած տիտղոսները։ Երկրում գլխավոր գործակալությունն էր հազարապետությունը, որի գլուխ կանգնած ամատունի կամ գնունի նախարարները գլխավորում էին ֆինանսների, հարգահանության և հանրային աշխատանքների բնագավառները։ Արշակունի թագավորն ընդունում էր օտարերկրյա դեսպաններին, նշանակում դեսպաններ, ավականու խորհրդի հետ քննարկելուց հետո պատերազմ էր հայտարարում ու հաշտություն կնքում։ Այդ խորհուրդը վճռորոշ դեր ուներ պետական հարցերը լուծելիս։ Կարևորագույն հարցերը քննարկվում էին աշխարհաժողովներում, որոնք որպես կանոն գումարվում էին ամանորի Նավասարդի տոնախմբության ժամանակ։ Թագավորական շքեղ պալատը Արտաշատի ապա Վաղարշապատի միջնաբերդում էր, այստեղ էին նաև ազնվականների ապարանքները։ Արշակունիների օրոք 301 թվականին Հայաստանը առաջինն աշխարհում քրիստոնեությունը հռչակեց պետական կրոն։ 303 թվականին Վաղարշապատում Արքունիքի պալատի առաջ կառուցվեց Մայր տաճարի շենքը։ Բագրատունիներ Բագրատունիների հայոց թագավորը երկրի լիիշխան տիրակալն էր, օժտված ռազմաքաղաքական ու դատաիրավական լայն իրավազորությամբ։ Նա գրում էր շահնշահ պատվադիտղոսը, պետական պաշտոնները կոչվում էին ծառայք, վասալներ։ Բագրատունիների օրոք վերականգնվեցին գործակալությունները նշանավոր տոհմերի գլխավորությամբ՝ իշխանած իշխանի, սպարապետի, մարսպանի և արքունի գանձարանապետի պաշտոնները։ Աշոտ առաջինի օրոք թագավորության մայրաքաղաքը Աշարունի գավառում էր, Ախուրյանի ափին կառուցված Բագարան ավանը, ապա Երազգավորսը Շիրակում, Ախուրյանի աչափին, որտեղ Սմբատ առաջինն ուներ իր պալատը։ 961-ին Բագրատունյաց թագավորության մշտական մայրաքաղաք դարձավ Անին, որի միջնաբերդում կառուցված թագավորի պալատն ուներ բազմաթիվ սենյակներ և դահլիճներ։ Թագավորը, ով կրում էր մարգարտազարդ թագ, մարմնավորում էր երկրի պետական անկախությունն ու գերագույն իշխանությունը։ Նա էր նաև երկրի գլխավոր դատավորը։ Թագավորի նոցում էր հայոց կաթողիկոսը թագավորի նստավայրում։ Կաթողիկոսին նշանակում էր թագավորը։ Կիլիկիայի հայկական թագավորություն
Գերագույն իշխանությունը Կիլիկիայի հայկական թագավորությունում մարմնավորում էր թագավորը, նա էր պատերազմ հայտարարում, հաշտություն կամ դաշինք կնքում, հրապարակում օրենքներ, դրամ թողարկում, հիմնում քաղաքներ, բերդեր, ավաններ, պետական կառավարման կենտրոնական մարմիններն էին գործակալությունները, գործակալի պաշտոնը ժառանգական էր, թե Արշակունյաց, թե Բագրատունյաց և թե Կիլիկյան ժամանակաշրջանում, Կիլիկիայի թագավորությունում կարևոր գործակալություններն էին թագադիրասպետությունը, սպարապետությունը, խնամակալությունը, պայլությունը։ Պայլը Կիլիկիայի մարքայի առաջին խորհրդականն էր, իսկ ջանսլերը Ատենադպիրը, արքունի քարտուղարը։ Արքունի եկամուտներն ու ծախսերը տնորինում էր Սենեսկալը, թագավորի պալատի կառավարիչը։ Թագավորը երկրի գլխավոր դատարանի, վերին կամ մեծ դարպասի նախագահն էր, նա էր հատել տալիս արծաթե ու պղնձե մասամբ նաև ոսկե դրամներ, պետական, քաղաքական կյանքում մեծ դեր ունեին թագուհիները։ Սիսմայրաքաղաքում էր թագավորական պալատը, գանձարանը, միջնաբերդի բանտը, դրամատունը, մատենադարանը, վարժարան համալսարանը։ Կիլիկիայի թագավորության դրոշը ծիրանագույն էր, վրան պատկերված արքայական գավազանով առյուծ, որն ուժի ու հզորության խորհրդանիշ էր։ Ուշ միջնադարում հայոց պետականության կրողներն էին Արցախի, Սյունիքի մելուկությունները, որոնք ունեին սորգ, հարկեր հավաքելու իրավունք և այլ երկրների հետ հարաբերություններ հաստատելու հնարավորություն։ Հայոց պետականությունը վերականգնվեց 1918 թվականի մայիսի 28-ին, արևելահայ ազգային խորհուրդը հռչակեց Հայաստանի անկախությունը, օրենսդիր իշխանությունը Հայաստանի Հանրապետության խորհուրդն էր, որը շուտով վերանվանվեց խորհրդարան։ Գործադիր իշխանությունը կառավարությունն էր, որի անդամները նախարարներն էին, վարչապետի ղեկավարությամբ։ Կառավարության երկհարկանի նախկին շենքը ներկայիս Հանրապետության փողոցի վրա է, մայրաքաղաք Երևանի կենտրոնում։ Օրհներ կընտրվեց մեր հայրենիք հայրենասիրական երգը, զինանշանի հեղինակներն էին Հակոբ Կոջոյանը և Ալեքսանդր Թամանյանը, դրոշը եռագույն էր։ 1920-1991 թվականների երկրորդ Հանրապետության Խորհրդային Հայաստանի զինանշանի հեղինակը Մարտիրոս Սարյանն էր, օրհներգինը Արամ Խաչատրյանը, Հայաստանի Սոցիալիստական Խորհրդային Հանրապետության առաջին սահմանադրության համաձայն, որը հաստատվել է 1922 թվականի փետրվարի 3-ին, իշխանության բարձրագույն մարմինը Գերագույն խորհուրդն էր, գործադիրը մինիստրների խորհուրդը։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին համաժողովրդական հանրաքվեով անկախություն հռչակած Հայաստանի երրորդ հանրապետությունը վերցրեց առաջին հանրապետության խորհրդանիշները՝ Եռագույնը, Օրհներգը ու Զինանշանը։ Զինանշանի կենտրոնում վահանի վրա պատկերված են Արարատ լեռը, Նոյան Տապանով և պատմական Հայաստանի վերոհիշյալ թագավորություններից 4-ի՝ Բագրատունիների, Արշակունիների, Արտաշիսյանների և Ռուբինյանների զինանշանները։ Հայաստանի Հանրապետությունում պետական իշխանությունն իրականացվում է սահմանադրությանը և օրենքներին համապատասխան օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների բաժանման և հավասարակշռման հիման վրա։ Գործադիր իշխանության, կառավարության անդամները նախարարներն են, վարչապետի ղեկավարությամբ։ Օրենսդիր իշխանության մարմինը Հայաստանի ազգային ժողովն է։ 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեի միջոցով ընդունվեց մայր օրենքը, սահմանադրությունը, որում դարձյալ հանրաքվեի միջոցով փոփոխություններ կատարվեցին 2005 թվականի նոյեմբերի 27-ին։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության երաշխավորը Հանրապետության նախագահն է։